Mart. Իրար հետ նորվա մեջ ասում եմ, լավ էլ մի հայ, էլ ինչ հայ ես, ու չեմ կարում այդ մարդկանց խաթրից անցնեմ, շատ լավ մարդիկ են, կփորձեմ, բայց հայանքից ուզում եմ խոսել, չէ առանց հայ ելու, ասենք էլի Բերնարդ Շոուի մասին եմ մտածում, որ ասենք ասում էին, ինչ ես հայ եմ անգլիացիներին, ասենք եվել են, մտավորապես ասում էր, ես Բրիտանիայի քաղաքացի եմ, այդ անգլիացին ու իռլանդացին ինչ բան են, որ չհայի եմ, այդ տոհմական հիմար վիճակը, որ դրանք դրա մեջ են, ասենք անկեղծ իմ վերաբերմունքը նույնն է, ես հայկի քաղաքացի եմ, ձեր այդ տոհմային կուսակցական, արհեստակցական, հայրենակցական ու ամեն տեսակի կացական վիճակները, ես ոչ չէ հայ եմ, չեմ հայ եմ, լավ, բայց էլ կամաց եկեք ընդունեք, որ այդ ամեն ինչը ճիշտ է ասված, ասենք հայերենի ձևով ասված, Բերնարդ Շոուն էլ է ասել, ու բրիտանացիք ասել են, հա, այս մարդը պետք է լսվի, հարգվի, որովհետև ճիշտ է ասում, ու Բրիտանիայի քաղաքացի է, ուրեմն խոսելու իրավունք ունի, ու բրիտանացի է, չի կարող լինել ստրուկ, ու տենց լիքը արժեքային համակարգային բաներ ունեն, որ ով կարա Բրիտանիայի քաղաքացուն խոսելու համար կպնի, ասենք, խոսքը ազատ է, բրիտանացին միշտ ազատ է, բրիտանացին տեր է, իսկ տերը միշտ ազատ է, կարող է խոսել, ասենք, այդ կոնցեպտը այնքան ուժեղ է դրած, որ Բերնարդ Շոուն դասական է, հիմա դուք կարող եք ընտրել լինել հայք կամ ինչ-որ կցություն, առանց հայրենիքների, և իհարկե կընտրեք լինել հայք, ես կասկած չունեմ։